Ողջույն բոլորին, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր և մանկանանկյուն հաղորդման շրջանակներում և մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ես, լրագրող Լուսի Քոչարյանս և ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը, բարև ձեզ, տիկին Իսրայելյան։ Բարև ձեզ։ Ես ձեզ նորմալ եմ լսում, կապը ոնց որ թե լավ վիճակում է։ Արմ ռադիո կետեյեմ կայքի օնլայն ռեժիմով կարող եք մեզ լսել, եթե այս պահին չկա ձեռքի տակ ավանդական ռադիոընդունիչ, և ձայնագրություն տեսագրությունները նույնպես կտեղադրվեն այս կայքում մոր և մանկան անկյուն բաժնում, եթե բաց եք թողնում ռադիո եթերը, հնարավորություն կա այնտեղ գտնելու և լրացնելու բաց թողնված գիտելիքների պաշարը հերթական։ Տիկին Իսրայելյան, այսօր մի քիչ ոնց որ թե ըստ հարցերի և ըստ առիթի մոտալուտ մարդիութի հետ կապված մի քիչ ոչ սովորական եթեր կանենք, որովհետև մեզ շատ են լսում և մամաներ, և ապագա մամաներ, ովքեր պլանավորում են մամա դառնալ, և ինչպես իրենք են ասում, ոգու կորով են հավաքում մեզնից, որ պատրաստվեն, չվախենան, չանհանգստանան, մեզ լսում են նաև երիտասարդ մասնագետներ, ինչու ոչ նաև փորձառու այլ մասնագետներ, ձեր կոլեգաները, մի խոսքով բազմա շերտ է լսարանը, ու զարմանալի չէ, որ անձամբ ձեր կարծիքներով հետաքրքրվողներ էլ կան, որպես բարձրակարգ մասնագետ, որպես փորձառու հասուն տարիքի կին ավագ սերնդի ներկայացուցիչ, որպես հայ ընտանիքների հետ արդեն տասնամյակներ շփվող և աշխատող հոգեբան։ Այնպես որ ձեր անձնական կարծիքները կարող են ևս մեկ անգամ օգնել կանանց մամաներին, աղջիկներին, շուտով մարտի 8-ն է։ Տարիներ շարունակ իմ անձնական դիտարկմամբ մարտի 8-ի նշանակությունը բավականին խեղաթյուրվել է և ներկայացվել է որպես ուղղակի գեղեցիկ պուպուշոր, ու չի ասվել, որ այն կանանց իրավունքների և Gloria Steinem-ի ժամանակներից եկող ֆեմինիստական շարժման ոնց որ կողմից նշանակված և նշվող օր է, ու մի խոսքով այսօր ոնց որ թե կամաց-կամաց վերականգնվում է դրա իսկական իմաստը, մի խոսքով մարտի 8-ը նշվում է ոչ թե որպես ուղղակի կանանց գեղեցկության տոն, այլ կանանց իրավահավասարության, հավասար հնարավորությունների ընձեռման և իրավունքների պաշտպանության օր։ Ուստ այդը մենք փորձենք հասկանալ, թե ինչ խնդիրներ, ինչ հարցեր կարող են խանգարել և խաթարել կանանց իրենց լավ զգալ, բարձր ինքնագնահատական ունենալ, ռեալիզացվել կյանքում, ինքնագոհ լինել, ինքնագոհ լավ իմաստով, ինքն իրենից գոհ, ինչպես դուք եք ասում, որ մարդն ինքն իրենից պետք է գոհ լինի և ինքն իրեն կարողանա գովել։ Դուք ինչպես եք վերաբերվում մարտի 8-ին, տիկին Իսրայելյան։ Ես ինքս ունեմ մարտի 8-ի նկատմամբ բոլոր այն զգացումները, որոնք իմ այս երկար 50 տարիների ընթացքում, 50-ը դա գիտակից տարիների ընթացքում ամեն տարի առնչվել է մարտի 8 կոչվածի հետ, և այսօր, քանի որ շատ ավելի բաց է և ինֆորմատիվ առումով, և մոլորակը շատ փոքրացել է մեզ համար, և կապերը շատ ավելի մեծ են, և շատ ավելի ինֆորմատիվ են, կայծակնային արագությամբ, մենք կարողանում ենք ժամանակակից վերլուծության հետ առնչվել ոչ միայն որպես ինֆորմացիա, այլ նաև որպես կիրառելի ինֆորմացիա, այդ դեպքում կասեմ, որ ինքս և սիրում եմ այս տոնը, որովհետև իմ մեջ կա դա որպես մայրիկի տոն, տատիկի տոն, աղջիկների տոն, և որ համապատասխան վերաբերմունքի էր արժանանում, դրա հետ միասին այսօր մենք տեսնում ենք, որ կանանց դերը հասարակությունում, քանի որ հասարակությունը շատ ավելի նոր մարտահրավերներ է առաջացրել և մայրիկների համար, և երիտասարդ օրորդների համար, և տարեց կանանց համար, այնպես որ կարծում եմ, այստեղ պետք է կարողանանք նոր մոտեցում ձևավորել մարտի 8-ի նկատմամբ, քանի որ դա միջազգային կանանց տոնն է, և ամենաարժեքավորը այդ տոնի մեջ, ինչպես որ մյուս տոները, որոնցից են նոր տարին, ծննդյան օրը, որոնք իրենց մեջ ունեն որոշակի այսպես քննության մոտ, վերլուծության մոտ արժեք, երբ ամեն կին և իրեն շրջապատող
ընտանիքի անդամներ կամ շփման մեջ աշխատանքում կլինի, հարևանությունում կլինի, ընդհանրապես ազդակներ, շփման ազդակների գնահատականները կկարողանան իրենց օգնել տեսնել ինչն է լավ ստացվում, ինչը լավ չի ստացվում, ինչ կարելի է անել, ինչ կարելի է էլ չանել։ Ամեն դեպքում ինձ համար բոլոր տոները որոշակի վերլուծական օրեր են, ուրախության հետ։ Ռեստարտի և ռեզյում անելու մի քիչ օտարալեզու բառ եմ օգտագործում, բայց դրանք են շրջանառվում շատ։ Նոր որոշումների օրեր են, ամփոփիչ և նոր որոշումների օրեր են, և իհարկե ես էլ բոլոր մեր հայ կանանց, հայ աղջիկներին կուզեմ շնորհավորել այդ մարտի 8-ի կապակցությամբ և առաջարկել, որ այս օրերը իրենց համար էլ դառնան վերլուծության օրեր, նոր ձգտումների, նոր երազանքների մեջ նոր քայլերի, և ինչպես դուք նշեցիք և ես եմ նշում, որպես հոգեբանական, հոգեվերլուծական տերմին, իրենք հաճույքով կրեն իրենց սեռը, իրենց առաքելությունը բնության նկատմամբ, իսկ դա արդեն գալիս ենք նրան, որ ամենամեծ առաքելությունը մայրությունն է, և այդ կարևոր աշխատանքը մայրիկ լինելը և հասարակության անդամ լինելը, իսկ այսօրվա հասարակությունը, այսօրվա ժամանակները ավելի մեծ դեր են տալիս կանանց, որի համար այն ժամանակ պայքարել էին այն կանայք, որոնք այդ տոնը հայտարարել։ Որ ուղղակի կյանքը չսկսվի ու ավարտվի միայն մայրությամբ, մի քիչ հիմա ձեզ հետ կարող է չհամաձայնեն ավելի երիտասարդ տարիքի աղջիկները, բայց ես հասկանում եմ իրականում դուք ինչ նկատի ունեք, եթե տրված է կնոջը իր սեռով պայմանավորված մայրանալու գերագույն ամենակարևոր ֆունկցիաներից մեկը, ուրեմն մենք պետք է հաշտ լինենք այդ ֆունկցիայի հետ, ես գիտեմ, որ դուք դա նկատի ունեք, հիմա մի փոքր վերլուծում եմ, որ մեզ լսողները չմտածեն, որ կնոջ կյանքը սկսվում և ավարտվում է մայրիկ լինելով, ուղղակի սա չի ավարտվում, բայց սկսում է կարող է սկսվել այդ մեծ առաքելությամբ մայրիկ լինելու, և այստեղ է, որ այսօրվա ժամանակները մայրիկ լինելու, լավ մայրիկ լինելու, կողնորոշվելու այսօրվա իրականության մեջ երեխաներին և պաշտպանելու, և խթանելու, և օգնելու, որ իրենք կարողանան լինել լիարժեք հաջորդ սերունդը մարդկության։ Պարզ է, որ այսօր մայրիկները չեն կարող լինել այն տրադիցիոն միայն երեխաներով զբաղվող, էլի երեխաներով զբաղվող, բայց միայն տան կենցաղի մակարդակով, ֆիզիկական ապահովության մակարդակով, իհարկե ժամանակները այնպիսին են, որ մայրիկները պետք է նաև լինեն լիարժեք սոցիալական անձ, որովհետև նորից սոցիումը այսօր շատ առաջարկներ ունի, և լավ և վատ, և պետք է կարողանալ այդ լավ առաջարկներից ճիշտ օգտվել, այդ վատ առաջարկներից պաշտպանված լինել, հենց այն առիթով, որ իրենք մայրեր են, քույրեր են, տատիկներ են, հարազատներ են, և մեր դեպքում, քանի որ մեր հաղորդումը մոր և մանկան անկյուն է, և ընդհանրապես ես իմ աշխատանքի մեջ շատ մեծ և առաքելություն և հաճույք եմ տեսնում, երբ կարողանում եմ երեխաներին օգնել, և բազմիցս ասել եմ դա, իրենց տխուր, այսպես փախցնող հայացքից ստանալ ուրախ, ուղիղ մեզ նայող, հարցեր տվող և կյանքը հաճույքով ներկայացնող երեխաները, պարզ է, որ այստեղ անպայման ես մնում եմ իմ կողնորոշման, մայրիկների դերը, մի փոքր հոգոցով, որովհետև այո, և այն գիտելիքը, որը պետք է այսօր մայրիկ ները ունենան, բավականին տարբերվում է և մեր սերնդի, և էլ չասեմ 100 տարի առաջ, միանշանակ, ենպես որ սոցիալական լիարժեք կայացած անձ լինելը այսօրվա կանանց մայրիկների, դա ևս իրենց օգնում է ճիշտ և լավ մայրիկներ լինել, այդ դերը մայրանալու մեջ վստահ լինելու և ճիշտ երեխաներին մեծացնելու, ճիշտ ասելով ի նկատի ունենք ժամանակակից երեխաներ, որոնք նորից այն ամեն լավը, ինչ այսօրվա մեր իրականությունն է իրենց տալիս, դա հասցնեն վայելել, և այն
վտանգները, իհարկե այն վտանգները, որոնք կան, այդ վտանգները մայրիկները ճանաչեն եւ կարողանան պաշտպանել երեխաներից, իսկ իհարկե ավելի մեծ գլոբալ պաշտպանության խնդիրը միշտ եղել է բնության մեջ եւ մնում է հայրիկներին տղամարդկանց եւ այնպես որ այստեղ նաեւ հարաբերության մեջ կին տղամարդ պետք է լինել ժամանակակից եւ այդ ժամանակակից մարտահրավերների մեջ նորից կարողանալ բաժանել այս լավը օգտագործում ենք այս վատից պաշտպանում ենք Տիկին Իսրայելյան դուք ձեր սկզբի խոսքում նշեցիք որ մարտի 8-ը կարող է ծառայել եւ իմաստավորվել ինքնավելուծության որոշ բաներ վերսկսելու վեր ճանաչելու եւ վերիմաստավորելու համար ու կանե կարող է նաեւ հասկանալ ինչեր պետք չէ այլևս անել ինչ խորհուրդ կտակ կանանց չանելու կապակցությամբ ինչերից հրաժարվեն այսօր ինչ չանեն սա էլ է ախր շատ կարևոր փոխում է կյանքի որակը այն ինչի մասին արդեն խոսեցինք տալիս է առաջին ինչ պետք չէ անելու պատասխանը դա պետք չէ կարծել որ սոցիալական լինելը եւ մայր լինելը դրանք իրար հակադրված մոտեցումներ են եւ այն ինչ ես ցավով տեսնում եմ այսօր երիտասարդների մոտ իրենց զգացողությունը սոցիալական արժեք ձևավորելու կայանալու եւ հետո նոր մայրիկ լինելու մեջ բևեռացում կա ես չէի ուզի որ դա լինի այ կուզեի որ դա լինի համատեղ եւ դա լինի այն վստահությունը որ իրենք կարող են որովհետեւ այն մեծ ներուժը որը բնությունից տրված է մեր օրորտներին դա իրականանում է երբ իրենք տեսնում են որ եւ շատ լավ մայրիկներ կարող են լինել եւ շատ լավ դեր ունենալ իհարկե սոցիումում լավ դեր ունենալ այնպես որ այդ առաջինը կառաջարկեմ իրարից չբևեռել առավել եւս չդնել հակամարտության մեջ որը լինի կարծում եմ լուսինե դուք ինքներդ տեսնում եք թե ինչ մեծ հրաշք է երբ աշխատանքից հոգնած գնում եք տուն եւ ձեր բալիկի հետ մեծ հրաշք ասելով կներեք ինչ եք հասկանում Այն հաճույքը ես իհարկե հումորով եմ ասում սա, բայց շատ բարդ է մեկ-մեկ Տիկին Իսրայելյան, պետք է խոստովանեմ, հատկապես բարդ է, երբ փորձում ես առաջնորդվել լավ գրագետ, մասնավորապես մեր միասին հաղորդաշարերի, սեմինարների, դասախոսությունների, փորձառություններից, քաղաց գիտելիքներից փորձում ես օգտվել եւ դրանցից օգտվելով կազմակերպել այս ողջ աշխատանքից ազատ ժամանակը երեխայի հետ շատ հաճելի է արդյունքը տեսնել այդ ամենի, արդյունքը ֆանտաստիկ է։ Ես գոհ եմ արդյունքներից մի խոսքով ձեզնից ստացած սկզբունքների, բայց աշխատատար է, ռեսուրսատար է, էմոցիաներ պահանջող է, իհարկե էֆեկտն էլ շատ մասշտաբային է, բան չեմ կարող էստեղ հակադարձել, հիասքանչ չէ էֆեկտը։ Տեսեք, եթե մենք երեկոյան աշխատանքից հոգնած գալիս ենք տուն, եւ չենք ուզում խոսել, իսկ երեխան շատ է խոսում։ Ես պատկերացնում ենք, որ հիմա էլ մենք իր համար պետք է ինչ-որ բան անենք, պարզ է, որ դա ստացվում է շարունակություն, այն էլ հոգնած շարունակություն, այն էլ այն միջավայրում, որտեղ ինքներս մեզ թույլ ենք տալիս ավելի ազատ լինել, ավելի այսպես հոգնածություն ցույց տվող լինել եւ այս դեպքում պարզ է որ լավ չենք կատարում մեր ինքներս մեզ բացասաբար ենք գնահատում եւ լավ չենք կատարում այդ առաքելությունը իսկ եթե մենք տուն մտնելիս մի անգամից մտնում ենք այն վայելքի մեջ որ հիմա մենք միասին ենք եւ ինչ էլ անենք միասին ենք անելու պարզ է որ հավես է լինելու դա ոչ թե ծանր ինչ որ աշխատանք միանշանակ դա դառնում է արդեն հավես եւ այսօր պետք է ասեմ նաեւ այդ փոփոխությունը այսօրվա մենք ունենք տանը շատ հնարքներ որոնք մեզ օգնում են մեր տան աշխատանքը թեթևացնում են բայց բացի դրանից այսօր մենք ունենք շատ իրեր շատ հնարքներ որոնք կարող են մեզ զբաղեցնել տանը եւ շեղել եւ այդ դեպքում այստեղ
ես անպայման ասում եմ, առաջնայինը պետք է լինի երեխայի հետ միասինը այդ ժամերի, որովհետև հաճախ մայրիկները ասում են ինձ, ես գալիս եմ տուն և ունեմ շատ տնային աշխատանքներ, որոնք պետք է հասցնեմ անել և չեմ հասցնում զբաղվել իմ երեխայով, դա ինձ համար սխալ դիրքորոշում է։ Իհարկե, եւ այստեղ պետք է առաջնայինը լինի երեխայի հետ զբաղմունքը եւ երեխայի հետ միասին, եթե ըստ տարիքի կարելի է որոշակի աշխատանքներ տան կատարել, իսկ եթե զուտ ռեժիմային այսպես որոշում կկայացնենք, թող դա լինի շաբաթ օրը, թող դա լինի կիրակի օրը, երբ հայրիկը օր ընտանեկան մյուս մեծերը կարող են, եթե կան, եթե չկան, ուրեմն հայրիկը, օգնեն փոքրիկի հետ կամ ընդհանրապես երեխաների հետ ունենան հետաքրքիր զբաղմունք, իսկ մայրիկը կատարի թող մի քիչ էլ շաբաթվա մեջ կուտակված գործերը, իսկ աշխատող մայրիկների համար երեկոները միանշանակ պետք է նախապատվելի լինեն որպես երեխայի կամ երեխաների հետ միասին հաճույքով անցկացվող ժամանակ։ Իսկ հաճույքի մեջ անպայման պետք է մտնի ոչ միայն դարտանը, նաև դպրոցներում, նաև մեր կանանց, որոնք այդ դժվար առաքելությունն են ստանձնել մանկավարժ մասնագիտությունը, նաև իրենց համար մենք այսօր պետք է փոխենք մոտեցումը այսօրվա երեխաների նկատմամբ։ Գիտելիքը չպետք է լինի մեխանիկական, գիտելիքը չպետք է լինի վերացական, գիտելիքի մեջ չպիտի լինի գնահատականի պարտադրանք, այլ պետք է հաճույքով միասին գիտելիքի շուրջ լինեն շփումներ, հարց ու պատասխան, փնտրել, գտնել, սխալվել, ափսոսել, բայց հետո նորից ճանապարհ գտնելով, որոշելով գնալ առաջ։ Այսպիսի մոտեցման դեպքում, այսպիսի գիտելիքի շուրջ աշխատանքի դեպքում պարզ է և երեխաներն են շատ մտայրմանում մեզ հետ և նաև մենք ենք վայելում այդ իրենց կողքին մեծահասակ լինելը։ Այնպես որ կարծում եմ, սա ժամանակների արդյունքն է, ժամանակների առաջարկն է և ինչ-որ բաներ մեզ համար ավելի հեշտ են դարձել, բայց ինչ-որ բաներ ավելի զբաղեցնող, դժվարեցնող և պետք է այստեղ կարողանանք այդ ազատությունը ընտրության և ազատության մեջ սեփական ինքնագնահատականի կարողությունը ձևավորելով այս երկու համադրության մեջ լինել ներդաշնակ։ Եվ դա կարծում եմ հնարավոր է։ Հնարավոր է, ֆանտաստիկայի ժանրից չէ։ Տիկին Իսրայելյան, եթե էլի գանք կանանց դաշտ, հենց կանանց ոչ թե երեխաների, մեզ շատ հետաքրքիր հարց են ուղղել և ես կուզեի անպայման հնչեցնել, մի կին հարցնում է, կնոջ ինքնագնահատական ինչպես կարելի է բարձրացնել, հնարավոր է արդյոք արտաքինը գեղեցկացնելով, թե ներքին ռեսուրսները մեծացնելով, զարգացնելով միանգամայն բավարար կլինի։ Մի քիչ կուզեի նաև արտաքին ներքին հարաբերակցությունների մասին խոսել, որովհետև տարեց տարի կնոջ գեղեցկությունն արտաքին գեղեցկությունն իրականում ավելի է կոմերցիոն դառնում, ավելի է գովազդվում, ավելի է ծառայում այս ամենին, ինդուստրիային ավելի շուտ ես կասեի, ավելի քան տղամարդկանց իրական, ես հասկանալ կանայք ավելի գեղեցիկ են համարվում, բայց շատ են նաև չարաշահումները։ Ընդհանրապես ինչ կասեք, արտաքին, ներքին, որն ինչ չափաբաժնով, ինչպես է օրինակ վերաբերվում նաև պլաստիկ վիրահատություններին, որոնց մեթոդները տարին տարու վրա ավելի են շատանում, մի փոքր այս մասին որպես իմաստուն կին և մասնագետ խոսեք, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ, որ այդպես համարեցիք, գուցե ու նաև բարետեսքին, սա էլ շատ հետաքրքիր փաստ է, որ դուք լինելով բարետես, ինչպես եք այդ ամենին նայում։ Աշխատում եմ լինել բարետես և չեմ աշխատում։ Այսինքն կարևոր է արտաքինը։ Իհարկե, բարետեսությունը,
կարևոր է եւ եթե բառը վերլուծում ենք, իհարկե եթե կա զգացողություն, որ դու շփվում ես մարդկանց հետ եւ իրենք տեսնում են քեզ, ուրեմն դու պետք է լինես այն բարետեսության մեջ, որով դու չես վանի դիմացի մարդկանց եւ շփման մեջ դա չի լինի խանգարիչ հանգամանք։ Իհարկե դրա մյուս ծայրահեղությունը, երբ փորձում են այդ ծայրահեղական մեթոդներով իրենց անհասկանալի տարիքը պահպանելու մղումով դժվարեցնել իրենց մեծահասակ լինելը, ծեր լինելը, դա դժվարեցնում են, թե հեշտացնում է Տիկին Իսրայելյան ավելի։ Չեմ կարծում, որ հեշտացնում է, չնեղանան ինձանից այն բժիշկները, որոնք դա անում են, դա պետք է լինի շատ պարտադրված։ Եթե կա այնպիսի թերություն, որ շատ լավ է, պետք է օգնել, ուղղել, հեշտացնել, շտկել, այդ դեպքում իհարկե դա պարտադիր պայման է։ Իսկ այն դեպքում, երբ բնությանը հակառակ են փորձում գնալ, միևնույն է, բնությունը, դու գիտեք, ես միշտ դա ասում եմ, բնությունը իր պատասխանը ունի եւ անպայման ունի։ Եթե կա բնության մեջ օրինաչափություն եւ դրական օրինաչափություն, որից մենք պետք է օգտվենք, ափսոս է, եթե մենք սկսում ենք մերժել այդ մեր բնությունից տրված կարողությունը եւ այս դեպքում պարզ է, որ բնությունը մեզ պատասխանում է։ Այնպես որ այ նաեւ ունեմ այսպեսի հաստատում, եթե մենք ունենք սոցիալական դեր, եթե մեզ համար կարեւոր է մեր խոսքը, եթե մեր տեղը, դերը, մասնագիտությունը արժեքավորված են շփումներով եւ այդ շփումների մեջ կա նաև օրինակ լինելը, գիտելիք փոխանցելը, կրկնելի լինելը, այդ դեպքում իհարկե նաև արտաքինը պետք է դրան համապատասխանի եւ այդ արտաքինի մեջ պիտի լինի դերի ապահովություն։ Եթե դերի ապահովությունը դա այսպես ժպիտով եմ ասում, աշխարհի ամենագեղեցիկ կինը լինելն է, պարզ է, որ այդ գաղափար գոյություն չունի, դա արհեստածին է։ Շատ գեղեցիկներից մեկը Տիկին Իսրայելյան։ Ամեն դեպքում մեյքափն էլ, պլաստիկ վիրահատություններն էլ, ոչ ինվազիվ միջամտություններն էլ արվում են, ոչ եթե ոչ ամենագեղեցիկ, այլ որքան հնարավոր է գեղեցիկ լինելու համար։ Սահմանն ինչպես կարելի է։ Այստեղ պետք է պետք է ունենանք հստակ որոշում, թե դա ինչու համար։ Եթե դա մեր մասնագիտական, ինչի է ծառայում, եթե դա բեմական է, եթե այնտեղ կա պայման, թե ինչպիսին պիտի լինի մասնագիտական հաջողությունը տվյալ արտաքինի դեպքում, դա ուրիշ, բայց այնտեղ, որտեղ դա ինքնանպատակ է, ուրեմն մենք հոգեբաններս փնտրում ենք, թե ինչ հոգեկան արժեքների շուրջ կա անվստահություն, շփումների, ապրելակերպի մեջ ինչպիսին են պաշտպանությունները, որից գալիս են այդպիսի ծայրահեղական որոշման, կանայք լինելու շատ գեղեցիկ, որովհետև ես պետք է ասեմ, որ բնությունից ամեն կին գեղեցիկ է, եթե կարողանում է իրեն հարդարել այն չափերի մեջ, որոնք դիմացինի աչքի համար արտառոց չեն, ծայրահեղական չեն, զարմանալի չեն, ավելորդ գրավչություն, ավելորդ բառն եմ ասում, գրավչության չեն բերում եւ թույլ են տալիս, որ մարդու խելքը, հոգին, կարողությունը դա ներկայանա հավասար արտաքինին։ Այս դեպքում նորից գալիս ենք նրան, որ փնտրում ենք ներդաշնակություն։ Եվ այդ ներդաշնակությունը ապահովում է, իհարկե, այսպես է, ոչ թե մեկ կապ կա, որ արտաքինը ինչպիսին է, այնպիսին էլ հոգին է, եւ ոչ հակառակը, այլ դրանք միասին են աշխատում։ Եվ այդ միասին շփվելով, խոսելով, իհարկե կա, նաև գնահատում ենք վայրը, նաև գնահատում ենք միջոցառումը, նաև գնահատում ենք այն շփումը, որը պետք է լինի որոշակի պայմաններում, որտեղ ինչպիսին պետք է լինի, եւ դրանով մեզ շատ օգնում են սոցիալական այն վայրերը, այն ստիլիստ կոչված ուղղությունները, որոնք թույլ են տալիս պատկերացնել, թե որ միջավայրում ինչպիսին կարելի է լինել եւ լավ զգալ մեզ։
Երևի թե ինձ հոգեվերլուծությունն է օգնել հասկանալ, որ մենք մեզ լավ ենք զգում, մենք մեզ լավ ենք գնահատում այն ժամանակ, երբ ներդաշնակ ենք բնության հետ, շփման մեջ, ինքներս մեր զգացումների կառավարման մեջ, այնպես որ ես դա եմ ավելի մի անգամ այն հասկանալի է, եւ եւս մեկ հարց մի փոքր համեմատություն տանելով տղամարդկանց հետ, այս հարցն անձամբ ինձ է անհանգստացնում եւ հետաքրքրում, ես օրինակ 36-ամյակին եմ, շուտով 37 եմ դառնում եւ ոչ մի խնդիր չունեմ ինքս իմ տարիքի հետ, եւս 10 տարով մեծանալու հետ, չեմ կատարում բացարձակապես ոչ մի վիրահատական կամ կոսմետոլոգիական ինվազիվ ու ոչ ինվազիվ միջամտություններ, ինձ դուր են գալիս դեմքի փոսիկներ, ինչ-որ կնճիրիկներ, որ ավելանում են եւ այլն, մի անգամ այն համաձայն եմ այս հարցում ձեզ հետ, բայց ամբողջ աշխարհում, այդ թվում եւ Հայաստանում էլ նկատվում է տղամարդկանց մեծանալուն, տարիքն առնելուն, նույնիսկ ծերանալուն մարդիկ շատ ավելի հանգիստ, նույնիսկ պատկառանքով, նույնիսկ հարգանքով, հիացմունքով, ինչու ոչ, նաեւ այդպես են մեծ վերաբերվում ու հանգիստ են թողնում, թույլ են տալիս տղամարդուն մեծանալ, հասունանալ, ծերանալ, ունենալ տարիքին համապատասխան տեսքը, նույնը չես կարող ասել կանանց վերաբերյալ։ Կանայք մշտական մրցավազքի մեջ են, ավելի փոքր երևալու, թեկուզ 1-2-5 տարի հետ պահելու տարիքը եւ ոչ ոք հանգիստ չի վերաբերվում կանանց մեծանալուն, հասունանալուն, ծերանալուն, կնճիրներին, սպիտակ մազերին, մի փոքր մարմնի կառուցվածքի փոփոխություններին, որտեղից է ըստ ձեզ եկել այս անհավասար վերաբերմունքը, ինչու կանանց չեն թողնում հանգիստ մեծանալ։ Եկեք այսպես, Լուսինե ջան, որոշենք, որ սա էլ է այսօր մեզ համար և խնդիր, և ունենք նաև պաշտպանություն, ապահովություն, ինչ առումով, եթե շատ տարիներ առաջ կարևոր դերը դա մայր լինելն էր, կին լինելն էր, դա ուներ բնությունից տրված ժամանակի մեջ սահմանափակում, և դրանից հետո կանանց մոտ իրենց ինքնագնահատական է և ընդհանրապես արժեքը հասարակության մեջ թուլանում էր, և ըստ դրա նաև պահանջը շատ շփվելու, շատ այսպես կարևոր լինելու բերում էր նրան, որ արտաքինի մեջ առաջանում էր անփույթություն։ Ես անպայման այդ բառը հատուկ որպես ոգևորության բառ եմ օգտագործում, որովհետև ոչ թե կանայք տգեղանում են, այլ անփույթանում, որովհետև արտաքինը ներկայացնելու տեղերը, սոցիալական անձ լինելու վայրերը շատ քիչ էին, իսկ հիմա այդպես չի, և կանայք, այն կանայք, որոնք ունեն սոցիալական դեր, այն կանայք, որոնք այդպես կարողանում են համադրել և իրենց կին լինելը, և իրենց մայր լինելը, և իրենց սոցիալական անձ լինելը, նրանց մոտ այդ ավելի բարետես լինելը և արտաքինի մեջ չամփույթանալը, դա պարզ է օգնում է, որ իրենք երկար տարիներ լինեն այդ գրավչության, արտաքինի գրավչության մեջ, որը ոչ թե պետք է լինի որպես առաջարկ, այլ պետք է լինի որպես ապահովություն, այ ապահով, որ դու պետք ես, որ դու տանից դուրս գալիս պետք է ունենաս այնպիսի արտաքին, որը անփույթ չլինի, և քեզ հետ շփման մեջ մարդիկ ստանան այն ապահովությունը, որ դիմացի մարդը պատրաստ է, այո, դիմացի մարդը պատրաստ է գեղեցիկ շփման։ Այնպես որ կարծում եմ, այստեղ սա էլ է պետք գնահատել, որ ժամանակները մեզ օգնում են, և այն ինքներդ հիմա մտովի, եթե հիշեք, բոլոր այն կանանց, որոնք ունեն սոցիալական դեր նաև, որոնք ունեն արժեք շփման մեջ օրինակելի լինելու կամ ներդրում ունենալու, իրենք անպայման
որոշակի չափերի, դա էլ ապահով չափերի, իրենց ոճը, կոգիկությունը, գեղեցկությունը։ Իհարկե, եւ իրենց տարիքը, գուցե եւ պայմանավորվում է նրանով, թե ինչքան ներդրում ունեն հասարակության եւ սոցիումի մեջ եւ ինչպես են գնահատվում։ Սա կարծում եմ եւս մեր արտաքին եւ ներքին կարողությունների ներդաշնակությունից է գալիս։ Եվ չպիտի տանենք ծայրահեղության։ Եկեք վերցնենք երեխաների հետ աշխատող մասնագետներին։ Մենք ինչ որ մասնագետներին ենք ավելի վստահում, այն մասնագետներին, որոնց համար բացարձակ իրենց արտաքին խոսքը եւ մյուս շփման մեջ արտաքին դրսեւորումները չեն հետաքրքրում եւ իրենք միայն տարված են աշխատանքով, մեկ ծայրահեղություն, մյուս երբ իրենք շատ այսպես հարդարված են արտաքինը իրենց բառը, այսպես էլ ասեմ, անձեռնամխելի է, որովհետեւ դա պետք է լինի այսպես շատ ֆիլմային նկարչական, այո, շատ, այո, ստատիկ, ես այդպես էլ դա անվանում եմ, որովհետև կա մի դրսևորում, որտեղ ամեն ինչ պետք է լինի կաղապարի մեջ, բառնեի փնտրում, այսպես կաղապարված արտաքինով, այս երկու դեպքում էլ մենք զգուշանում ենք շփումից, իսկ եթե կա հանգիստ, նո բառը դուք ասեցիք, ես ընդունեցի, բարետես եւ իրապես լավ բառ է, վստահություն, որ այդպիսին է նաև շփումը, այդպիսի մանկավարժներ կլինեն, բժիշկներ կլինեն, հոգեբաններ կլինեն, բոլոր այն կանայք մասնագետները, որոնց հետ երեխաներն են շփվում, իրենք ավելի ազատ եւ վստահ են այդպիսի մեծերի հետ։ Այնպես որ կարծում եմ, այստեղ սա էլ մենք պետք է հաշվի առնենք երեխաների աչքերով մեզ տեսնելը, եւ երեխաները այն դեպքում, երբ կարող են շատ մոտ մեզ գտնվել, մեր ձեռքը բռնել, անգամ իրեն թույլ տալ մեզ հենվելու, մեզ նոր իրենց պաշտպանելու, դրա համար էլ պետք է ունենալ հարմար արտաքին կազմակերպվածություն ունենալ դրա համար։ Տիկին Իսրայելյան, եւ վերջին հարցը ձեզ ուղեմ, սա երևի ամենաբոլորին հետաքրքրող հարցերից մեկը կլինի, էլի ձեր անձնական կարծիքն են ուզում արդիք իմանալ, այ որպես փորձառու հոգեբան եւ որպես փորձառու կին, հասուն տարիքի կին, ինչպես եք վերաբերվում, դե բառը Բաբնիկով է գրված նամակում, բայց ես կնամոլ կասեմ, կնամոլ տղամարդկանց, ընդհանրապես ինչու են տղամարդիկ լինում կնամոլ եւ ինչպես պետք է դրա տակից դուրս գան կանայք, նրանց կողքի կանայք եւ առհասարակ կանայք։ Եկեք կարճ փորձենք հոգեվերլուծական, այո, եզրակացություն տալ այդ ձեր։ Ուտ շոպ է ունենք։ Այո, կնամոլ տղամարդկանց, եկեք նաև չշփոթենք կնամոլ եւ կնամեծար, դրանք տարբեր են, որպես վերաբերմունք, իսկ հոգեվերլուծական դպրոցը այսպես է վերաբերվում այն խնդրին, երբ տղամարդ թիկ չեն կարողանում բավարարել իրենց ինքնագնահատականը առանց բազմաթիվ կանանց ուշադրության, դա իրենց այն 15-ից 18 տարեկանի դեռահաս տարիքի կարծիքն է եւ գնահատականի ձևավորման բուրըն փուլն է, երբ իրենք կարծում են, որ աշխարհի բոլոր կանայք, առավել եւս աշխարհի բոլոր գեղեցիկ տեսանելի ազդեցիկ կանայք պետք է իրենց ասեն, «Օ, դու ինչ լավն ես, ինչ սիրելի ես»։ Դա նաեւ աղջիկներն են ունենում այդ տարիքում այդ փնտրտուկը, թե ինչպիսին իրենք պետք է լինեն, որ սիրված լինեն։ Այնպես որ դա շատ տարիքային է, դեռահաս տարիքում, բայց բնականոն է, չէ՞, դա եւ զարմանալի ինչ-որ բան չկա։ Այո, բոլորը անցնում են դրա միջով, եւ նրանք, ովքեր ժպիտով բավարարվում են եւ դուրս են գալիս այդ խնդրից, նրանով, որ իհարկե իրենք սիրելի են, իհարկե իրենք գնահատելի են եւ ուզում են իրենց կողքը տեսնել ընկեր, նրանց մոտ այդ փուլը, փնտրտուկի փուլը ավարտվում է եւ ավելի հետաքրքիր է դառնում իրենց
ընկերություն անելով կյանքը, իսկ նրանք, ովքեր շարունակում են փնտրել ապացույցը, որ սիրելի են և ոչ մի կերպ չեն գտնում, այդ ապացույցը իրենց մոտ դա շարունակվում է։ Իհարկե, այստեղ շատ մեծ դեր ունի նաև մայրիկի կողմից իրենց սիրված լինելու, գնահատված լինելու, արժեքային համակարգը ձևավորելու դերը, որը ամենակարևորն է այն դեպքում, երբ երեխաները մտնում են դեռահասության տարիք և փնտրում են դա միայն դուրսը, եթե ընտանիքում տղաերեխաները մայրիկներից, աղջիկ երեխաները հայրիկներից գնահատական իրենց սեռի մեջ լավ գնահատված սիրելի լինելու չափերը որոշած լինում են, հեշտ է լինում անցնել այդ տարիքը, եթե չի լինում դա, եթե ավելի շատ մեծանում են, ափսոսանքով պետք է ասեմ, բայց դա էլ կա, անտեսված, պատժված, մերժված կամ այսպես շատ սիրված լինելու դեպքում գեր արժեքների ներկայացված, այդ դեպքում պարզ է չկա բավարար ինքնագնահատական և դա շարունակում են փնտրել։ Փաստորեն սա հստակ ինքնագնահատականի հետ կարող է կապված լինել։ Հոգեվերլուծությունը այդպես է բացատրում։ Լավ, իսկ կարող է այդպես կնամոլ և չկողնորոշվող տղամարդ ինչ-որ տարիքում փոխվել, թե սա բնույթի է վերածվում, բնավորության գծի է վերածվում, որակի է, հատկանիշի որակի է վերածվում։ Այստեղ շատ կարևոր է, կարծում եմ, թե իր կողքի կինը ինչպես կոգնի իրեն դուրս գալ այդ փնտրտուկից, այդ միգուցե կողքը կին չի հայտնվում հենց այդ պատճառով։ Դա էլ դրա համար է, եթե հայտնվում է եւ կարողանում է օգնել գտնել իրեն բավարար ինքնագնահատականը, մեծ արբել որպես տղամարդ, որպես հայր, որպես ընկեր, որպես սոցիալական դեր ունեցող անձ, իհարկե այդ բավարար գնահատականը և անգամ այդ գնահատականի վայելքը բերում է նրան, որ իրենք այնինչ փնտրում են, գտնում են, սիրված լինելը, իրապես սիրված լինելը գտնում են և սկսում են արդեն ավելի այսպես շուրջը նայելով ավելի ուրիշ ներդրումներ անել, վարքային ներդրումներ անել։ Այսինքն այսպես այդ հատկանիշով տղամարդը չի մնալու ամբողջ կյանքում, կարող է ցանկության դեպքում, աշխատելու դեպքում կամ կողքի կնոջ օգնության հետ տակից դուրս գալ, հույս տանք էլի մի քիչ կանանց։ Ընդհանրապես հոգեվերլուծության կարևոր օրինաչափություններից է այն, որ մեր կյանքը շղթայված է, ոչ մի բան չի լինում այսպես ընդհատված և բացարձակ նորից սկսված, կյանքը մենք ծնվում ենք և շղթայի պես մեկ հարաբերություն, մեկ երևույթ, մեկ հատկանիշ հաջորդվում է մյուսով և այդպես կառուցվում է մեր կյանքը և այստեղ եթե ինչ-որ բան նորն ենք ուզում, դա ոչ թե բացարձակ կորուստ է հնի և նորի ձևավորում, այլ դա շտկված, ուղված, դեպի ուրիշ ճանապարհ տարած նորն է, որը միևնույն է շարունակում է այն, ինչ մենք ունեցել ենք, բայց արդեն ավելի այսպես ճիշտ արժեքով, կարծում եմ այսպես, սա հոգեվերլուծություն։ Տղա զավակներին մեծացնելիս նպաստել նրան, որ հետո այդ խնդիրը չունենան, մի փոքր այստեղ ուզում մամաներին էլ նաև օգնենք, դա ոչ թե կարող են, այլ մի անգամ են իրենց տիրապետության տակ է, այո, հոգեվերլուծության հաստատումներից է, որ բոլոր այն խնդիրները տղա երեխաների, տղամարդկանց և դրանից ելնող աշխարհի խնդիրների հիմքում ընկած են մայրերը, մայրերի մոտեցումը այն ապագա տղամարդկանց, որոնք տղա լինելու ժամանակ իրենց կարևոր ինքնագնահատականը դրանից ելնելով պաշտպանությունները և կարողությունները ձևավորում են մայրիկների հետ։ Սա միանշանակ բնությունից տրված միարժեք է և նորից շնորհավորում ենք մամաներով, ասելով, որ շատ-շատ մեծ է մայրերի դերը, կանանց դերը աշխարհի
կայուն լինելու եւ դրական ճանապարհ ունենալու մեջ, այնպես որ շնորհավորելով ցանկանում եմ լինել բնության մեջ լիարժեք։ Ես էլ իմ կողմից շնորհավորում եմ մոտակա մարտի 8-ի առիթով բոլոր մեզ լսող կանանց աղջիկներին, տատիկներին եւ մաղթում լինել ինքնաբավ, ինքնագող լավագույն իմաստով ինքնասեր, ինքնակազմակերպ եւ ներդաշնակ ու լավ մամաներ, եթե նրանք պատրաստ են, ցանկություն ունեն եւ ստանձնելու են այդ մեծ կարևորագույն դերերից մեկը։ Շնորհակալություն Տիկին Իսրայելյան, ձեզ հետ էր Լուսի Քոչարյանը, ցտեսություն բոլորին։